Ինչու ստեղծեցինք ասոցիացիան, որովհետև մենք հասկացանք, որ այս ոլորտում պետք է համախմբվել, իսկ միասին շատ բան կարող ենք անել։ Ասոցիացիան կապող օղակ է լինելու հա դաշտում գործող ՀԿ-ների, բիզնես սեկտորի, անհատ քաղաքացիների միջազգային կազմակերպությունների միջև։ Ինչպես նշված է ասոցիացիայի առաքելության մեջ, քաղաքացիական հասարակության կերտում սոցիալական ձեռնարկատիրության միջոցով ասոցիացիայի անդամակցությունը մեր կարող է տալ մեզ մուտք դեպի որոշակի բազա, որոշակի աշխատանքային ցանց։ Մեր ասոցիացիան կարող է հենց ինքը չտա տրեյնինգները չիրականացնել, բայց ինքը ուղղորդի ու գնամ ես։ Ողջունում եմ ես ասոցիացիայի ստեղծումը եւ շնորհակալություն հայտնում այն կազմակերպություններին, որոնք օգնեցին եւ դեռ պիտի օգնեն սոցիալական ձեռնարկության գաղափարը տարածելու համար։ Ասոցիացիան դա մեծ ուժ է։ Այսօր ունենք գրանցված Հայաստանյան սոցիալական ձեռնարկությունների ասոցիացիա։